Մեղագողությամբ ձեռացս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով և ընդգար շսացելով մեղա աստծո։ Մեղա ամենայն հոդվածուկ շինվածույս և ամենայն անդամոք մարմնույս, հնգյակ զգայարանոքս և վեցեքի շարժմամբ, վերամբարձ ոտնահարությամբ և վայրաքաշ մեղկությամբ, հաչ և հայակ խոտորվելով, առաջնոցն մեղանչելով և վերջնոցն չար նշավակ գոլով, մեղա աստծո։ Զղջման այս հատվածում խոստովանում ենք հաճախ կրկնվող մեղքերը, որոնք ամեն օր ու ամեն ժամ կրնկակող հետևում են մեզ։ Ամեն մեղք ու հանցանք, որ գործում ենք, ցույց է տալիս մարդու հանցավորությունը աստծո հանդեպ։ Այս առումով հանցանքների և մեղքերի մեջ մեծ ու փոքր չկա, քանի որ երկու դեպքում էլ դրանք պատվիրանազանցություններ են։ Ինչպես երկու լոմայի ողորմությունը ավելի մեծ համարվեց, քան բազում մեծամեծ ողորմությունները, այնպես էլ երկու լոմայի չափ մեղանչողները, որոնք չեն ապաշխարում, ընդունում են պատվիրանազանցության ամբողջ պատիժը, գրում է Մանդագունին։ Ուրեմն մեզ համար կարևոր է, թե ինչպես ենք ապրում և թե ինչպես ենք վկայում Հիսուսին մեր փրկչին։ Խոսել քրիստոնյայի հավատքի մասին նույնն է, ինչ խոսել նրա գործերի մասին։ Պողոս առաքյալն էր, երբ խոսում է հավատի մասին, հիշատակում է նրանց կատարած գործերը։ Այսպես նա գրում է, որ Աբելը հավատով ավելի լավ զոհ մատուցեց, քան Կայենը, կամ հավատով Նոյի պատգամ առնելով տապան շինեց, և այսպես շարունակ։ Եթե ոսկեղե մի գեղեցիկ աման դնենք սոված ու ծարամարդու առաջ, նա չի կարող ոչ խմել, ոչ էլ ուտել, չնայած ամանի գեղեցկությանը։ Այդպես էլ հավատը դատարկ և ունայն է առանց գործերի, իսկ այդպիսի հավատ ունեցողը նմանվում է դատարկ աման ունեցողին, Սարքի շնորհալի։ Օրինակ, երբ Պողոսը ասում է, թե մարդ գործերով չի արդարանա, գրում է շնորհալին, չի ասում, թե գործերը անկարող են արդարացնել մարդկանց, այլ որ առանց հավատի մարդ չի կարող արդարանալ միայն գործերով։ Այսպիսով չի կարելի բաժանել հավատն ու գործերը և դրանք դիտարկել առանձին-առանձին, ինչպես և չի կարելի մարմինը և հոգին իրարից բաժանել։ Հակոբոս Բ 26։ Եկեղեցու պատմությունը ցույց է տալիս, որ միշտ էլ մեծ տրոհումներ են առաջացել այն ժամանակ, երբ եկեղեցիները ինչ-որ բան բաժանել են ինչ-որ ձևով։ Այսպես, Քաղկեդոնը բաժանեց Հիսուսի բնությունը երկու մասի և դրանով էլ եկեղեցին բաժանվեց երկու մասի՝ քաղկեդոնականի և ոչ քաղկեդոնականի։ Հայաստանյաց եկեղեցին հավատարի մնալով նախորդ ժողովների որոշումներին չընդունեց բաժանված Հիսուսին և ընդունեց գյուրեղյան հայտնի բանաձևը՝ մի բնություն աստծո բանին մարմնացյո։ Միջնադարում էլ բողոքական շարժումը հավատը բաժանեց գործից, ու այդպիսով բաժանեց կաթոլիկ եկեղեցին երկու մասի՝ մի ծայրահեղությունից ընկնելով մեկ այլ ծայրահեղության մեջ։ Մինչդեռ հավատը գործերով է կենթանի և գործն էլ հավատով է կատարյալ։ Տաթևացին գրում է, որ հավատն ու գործը երկուսն էլ մարդկանց պարգևած աստծո շնորներն են, երկուսն էլ լույս են և լուսավորում են մեզ, մեր միջի բարի պտուղն են։ Հավատը և գործը իրար համեմատելով նա գրում է, որ հավատը հոգին է, իսկ գործը մարմինը, հավատը ծնողն է, իսկ գործը ծնունդը։ Մեղայի այս հատվածում թվարկված մեղքերից պետք է հրաժարվել անմիջապես, քանի որ դրանք ապականում և պղծում են մեր գործերն ու հավատը։ Ամեն անգամ, երբ ընկնում ենք այդ ամենօրյա մեղքերի տիղմի մեջ, պետք է շտապ մաքրվել, խոստովանել ու ապաշխարել, քանի որ այդ բեռով չենք կարող հեռու գնալ և Հիսուսի անունը դավանել։ Այդ մեղքերն են։ Գողություն ձեռած, ծննդոց Գ 19-ի համաձայն ամեն մարդ երեսի քրտինքով պիտի ուտի իր հացը, ուստի տասնաբանյայի պատվերով Աստված արգելում է ուրիշի ունեցվածքին տեր կանգնելը, այսինքն գողությունը։ Գողությունը հակառակն է ողորմածության, և ամեն ժամանակ, երբ ողորմած չենք գտնվում, գողություն ենք անում։ Հետևաբար ուրիշի ունեցվածքը յուրացնելու փոխարեն պետք է մեր ունեցվածքը տանք ուրիշներին։ Ագահություն. սա նշանակում է չբավարարվել ունեցածով և ձգտել ավելի շատ ունենալ։
Ագահը բարոյականության կարիք չունի, քանի որ բարոյականությունը խորթ է իր սկզբունքներին։ Այս առումով էլ Պողոսը ասում է, որ ագահությունը կռապաշտություն է։ Եփեսացիներին Է5։ Քանի որ ագահը թողնելով ամեն բան, գիշեր ու ցերեկ ծառայում է ունայն ու սին բաներին։ Ագահը նաև անմիտ է, որովհետև լավ իմանալով, որ իր կուտակած գանձերը իրեն չեն մնալու, շարունակում է նույնը անել։ Մինչդեռ խելացի ագահը իր ունեցվածքը ավելացնելով օգտակար կգտնվի ուրիշների համար, կտրամադրի իր հարստությունը բարի գործերի և այդպիսով կազատվի ագահության ախտից։ Արծացիրությունը կամ դրամին գերի լինելը ագահության ամենատարածված ձևերից է։ Հին հռոմեացիները ասում էին, որ արծաթը ծովի ջրի նման է, որովհետև ինչքան շատ ես խմում, այնքան շատ ես ծարավում։ Ագահության մի այլ դրսևորում է նաև օրինազանցությունը։ Ագահի համար սովորական բան է անարգել օրենքներն ու պատվիրանները։ Հին կտակարանում Աքարը, Սավողը և շատ ուրիշներ կուլ գնացին ագահության ախտին, իսկ նոր կտակարանում Հուդան, Անանյան, Սափիրան խեղդվեցին այդ տիղմի մեջ։ Զրկել նշանակում է անիրավ գտնվել ինչ-որ մեկի նկատմամբ, փալացել, ուրիշին զրկել նրա իրավունքներից։ Ավետարանը սովորեցնում է, որ քրիստոնյան պետք է ոչ թե ուրիշին զրկի, այլ ինքը իրեն զրկի որոշ բաներից օգտակար գտնվելով ուրիշներին։ Ամեն պետություն իր քաղաքացիներին տալիս է որոշ իրավունքներ, որոնցից օգտվելու համար բավական է միայն պետության հպատակ լինելը։ Բացի դրանից, ամեն պետություն իր քաղաքացիներից պահանջում է նաև որոշ պարտականությունների կատարում։ Քրիստոնյաները ցանկացած պետության մեջ այն քաղաքացիներն են, որոնք կամովին հրաժարվում են իրենց իրավունքներից։ Մենք հաճախ հիշում ենք միայն մեր արտոնությունները։ Մինչդեռ քրիստոնյան պիտի մոռանա այդ և հիշի միայն իր պարտականությունները։ Հարկանել ու սպանել։ Հարկանել նշանակում է հարվածել, ջարդել, խփել, վիրավորել։ Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով և նմանությամբ, և մարդու կյանքը և մահը միայն Աստծո ձեռքին են։ Այս առումով էլ ով ատում է եղբորը, մարդասպան է, ով չի օգնում կարիքավորներին, նեղության մեջ իղողներին դարձյալ նույն մարդասպանն է։ Բամբասելն ու չարախոսելն էլ նույն մարդասպանությունն է, քանի որ մեր չար օրինակով շատերին ենք գայթակղեցնում և հեռացնում ավետարանից։ Իգաշ ածել նշանակում է քաշքշել, գետնակարշ անել մարդկանց։ Երբ ստորացնում ենք մարդուն, անարգում և արհամարում ենք նրան, ընկնում ենք այս գարշելի մեղքի մեջ։ Ամենայն հոդվածոք շինվածույս նշանակում է մեր մարմնի բոլոր շարժումներով, որ կատարում ենք մարմնի հոդվածներն ու խաղերը։ Զղջացողը խոստովանում է, որ իր ամեն մի շարժում մեղք է Աստծո առաջ, և միայն Աստված Հիսուս կարող է մեզ ազատել։ Ամենայն անդամոք մարմնույս նշանակում է մարդու մարմնի 12 մասերը, որոնք իրար հետ կապված են 365 հոդվածներով։ Հնգյակ զգայարանոքս, այսինքն աչքերով, որոնք նայելով լավին ու բարուն միայն վատն են տեսնում, ականջներով, որ ընկնդրում են չարին, հոտոտելիքով, որ մեղքի հոտը առնելով ստիպում է մարդուն գնալ այդ ճանապարով, բերանով, որ չի կարողանում զսպել իրեն համադամ կերակուրներից, ձերքերով ու ոտքերով, որոնք շոշափում են մեղքը և անպատշաճ տեղեր գնում, 6-հեկի շարժմամբ, որ նշանակում է շարժման 6 ուղությունները, վերև, ներքև, աջ, ձախ, հետ ու առաջ, հայրերը այս ամենին տվել են որոշակի իմաստ ու նշանակություն, դեպի վեր, որ նշանակում է հպարտություն, հայհոյություն, դեպի ներքև, որ նշանակում է տիղմի մեջ մտնել, տրտմել, աջ, որ նշանակում է հոգևոր մեղքերը, կեղծավորությունը, ձախ, նշանակում է մարմնական մեղքերը, առաջ, նշանակում է հանդգնություն մեղքի հորդորանք, հետ, նշանակում է ընկնել ամեն բարիքից։